Արժանացեք, արժանացեք նրանք ասում են, որովհետև նրանց նահատակությունը իմաստ ունի, որովհետև նրանք գերադասեցին հաղթական հայրենիքը սեփական կյանքից, որովհետև նրանք գիտակցում էին, որ իրենց երազած ապագան շատ ավելի մոտ է, երբ որ նրանք հավաքական գիտակցության կրողներ են, և շատ ավելի հեռու է, երբ որ նրանք առաջնորդվում են սեփական շահով։ Այս պատգամը մեր մտքի մեջ ունենալով, մենք ինքներս ամեն օր մեզ պետք է հարցնանք. արդյոք մենք պատրաստ ենք հրաժարվել էգոիզմը շոյող հպարտության կոչերից և գնալ դեպի աշխատանք պարտադրող առաքինություն։ արդյոք մենք պատրաստ ենք հրաժարվել ամբոխավարությունից և օլիգարխիայից և գնալ դեպի առաջընթաց ենթադրող պետական ինստիտուտներ։ Պատրաստ ենք արդյոք մենք հրաժարվել օտարների կողմից քարոզվող մոլորություններից և գնալ դեպի համամարտկայինը տանող ազգային առաքելություն։ Եթե պատրաստ չենք սրանց, ապա ո՞ւմ է պետք մեր ապրած կյանքը։ Ինչ իմաստ ունի մեր ապրած օրերն ու ժամերը, եթե դրանք չեն օգտագործվում ավելի շատ ստեղծելու համար, քան սպառում ենք, եթե դրանք չեն օգտագործվում ավելի շատ փոխանցելու համար, քան որ ստանում ենք, ինչ իմաստ ունի մեր ձեռքում կենտրոնացող իշխանությունը, եթե դա հասարակությունը կազմալուծելու, պետական ինստիտուտները կազմալուծելու համար է օգտագործվում, այլ ոչ թե այս ազգի հավաքական գիտակցությունը օգտագործելու և դրա հիման վրա պետական ինստիտուտները զարգացնելու համար։ Որն է ապրելու մեր բարոյականությունը։ Այս տարիների ընթացքում, 3 տասնամյակի ընթացքում, անգամ 2018 թվականից հետո, ի՞նչ է փոխվել ապրելու ձեր և մեր բարոյականության մեջ, եթե ոչ իշխանություն ձեռք բերելու պահպանել այն ձեր ձեռքերում։ Միթե ժամանակը չի վերանալ ընդհանրապես մեր բարոյական կերտվածքը, հպարտության, փողով մոլուցքի, նյութապաշտության փոխարեն առաքինությունը որպես բարոյական հիմնակար սահմանենք։ Եթե դուք այլ բարոյականության դավանող եք, ապա իմ և իմ նման շատ հայորդիների համար դավանանքը թույլ չի տալիս հայերի մեջ թշնամիներ փնտրել։ Թշնամիներ շատ կան մեր դրսում, և նրանք են մեր իրական ուսուցիչները, ամենաօգտակար ուսուցիչները, որտեղ նրանք են ցույց տալիս մեր հիմնական խնդիրները, որոնք լուծման ենթակա են։ Եթե իշխանություն կենտրոնացնող քաղաքական ուժերը օր ու գիշեր մտածում են այդ իշխանությունը պահպանելու համար և ոչ թե պետություն ստեղծելու, պետական ինստիտուտ ստեղծելու համար, ապա ո՞ւմ է պետք նրանց ապրած կյանքը։